Գեղամը Սուրբ Նշան երգչախմբի միակ տղան է։ Նա երգչախմբում է հիմնադրման հենց առաջին օրվանից եւ մինչ օրս էլ մեծ հաճույքով է հաճախում երգչախմբի պարապմունքներին։ Գեղամի եւ Սուրբ Նշան երգչախմբի մյուս 10 սաների համար գյուղի ակումբի բեմում հանդես գալը երգչախմբի անցածուղին հանդիսատեսի դատին ներկայացնելու լավագույն հնարավորությունն էր։ Արդի հասարակության մեջ իհարկե հոգևոր երաժշտության հանդեպ սերը համակրանքը մենք բոլորս էլ տեսնում ենք, որ բացակայում է եւ հենց սրանց համար էլ ինչքան էլ փորձում ենք այդ հենց ավելի տարիքով փոքրերի հետ զրույցի միջոցով կամ հենց հոգևոր դասերի միջոցով Կիրակնորիա դպրոցում կարողանում ենք էլի մոտեցնել հոգևոր երգին, դեպի հոգևորը, դեպի հոգևոր կյանքը եւ ցույց տալ այն լավ, այն բարի կողմերը, որ իր մեջ պարունակում են հնազանդ կողմերը, որ իր մեջ պարունակում է քրիստոնեությունը եւ ընդհանրապես հոգևորը։ Երգչախմբի ղեկավար Ռիմա Անանյանն ասում է, որ նպատակ ունի նաեւ նոր խումբ բացել փոքր տարիքայինների համար։ Այժմ երգչախմբի ամենակրտսեր սանը 7-ամյա Մարինե Էվոյանն է։ Միջոցառումը սկսվեց եւ ավարտվեց մայրերին նվիրված երգով։ Սա խորհրդանշական էր մայրության եւ գեղեցկության միամսյակի առումով։ Փոքրիկ Մարինեն արդեն բեմից դուրս մաղթան քղեց իր մայրիկին։ Ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք։ Սա հիրավի շատ գեղեցիկ նվեր էր մեր մայրերին, մեր քույրերին, մեր տատիկներին։ Միջոցառումը հոգևոր գեղեցիկ երգով սկսվեց, որովհետեւ հայ մոր, հայ կնոջ, հայ տատիկների, հայ քույրիկների համար միշտ օրինակ է հանդիսացել Աստվածամոր վեհ կերպարը։ Սրանք պատկերն են ծեր սիրելի աղբատեցիններ։ Գյուղի մեջ մարդիկ կան հարց են տալիս այս երեխաներին ինչի եք գնում եկեղեցին ցեզ ինչ է տալիս։ Այսօր դուք տեսաք թե եկեղեցին ինչ է տալիս։ Հոգևոր երաժշտությունը տարբերվում է զուտ երգելուց ու մնացած երաժշտությունից, հոգևորը ընդհանրապես դասական երաժշտությունը։ Խոսքս այսօրվա տարածում գտած երաժշտության մասին չէ, այլ դասականի, անաղարտի ու հոգևորի, որը իսկապես սիրելի է թե երգելու համար, թե լսելու համար։ Օվսաննայի կատարումը բոլոր ելույթների մեջ ամենից շատն էր դուր եկել Հաղպատի գյուղապետ Վահրամ Քարյանին։ Նա առաջարկեց գյուղապետարանի կողմից հուշանվեր հանձնել Օվսաննային։ Նվերի կարգով կամ դրամական պարգևի կարգով մի փոքր խրախուսանք էլի, որպեսզի երեխեքը իրանց ավելի լավ զգան։ Ինձ շատ դուր եկավ հենց իրան մենակատարումները, շատ լավ էր ելույթ ունենում, դրա համար սյուրպրիզի կարգով ասենք նվեր մատուցել։ Անակնկալ էր։ Չէի սպասում, կատարումն էլ դե երևի նորմալ էր։ Վշվշում է գետը վուշ-վուշ, ու հորձանք է տալիս հոր, ու կանչում է, արի անուշ, արի տանեմ յարիք մոտ։ Իր սաների ելույթից գոհ էր նաև Ռիմա Անանյանը։ Նա վստահ է, որ ակումբի վերանորոգումից հետո, երբ Սուրբ Նշան երգչախումբն առանձին սենյակ ունենա փորձերի համար եւ ապահովի երաժշտական գործիքներով, երգչախումբն էլ ավելի կկատարելագործվի։ Անպայման աջակցությունը շարունակվելու է, հիմա մենք այս մշակույթի տունը վերանորոգում ենք, կապիտալ վերանորոգումը սկսվում վաղվանից։ Տրամադրելու ենք իրանց սենյակ եւ ես իրանց ղեկավարին խոստացել եմ, որ վերանորոգումից հետո, երբ որ կունենան իրանց փորձերի սենյակը, կապահովենք նրանց նաեւ երաժշտական գործիքներով։ Իրանք շատ աշխատասեր, շատ խելացի երեխաներ են, ցանկությունները շատ մեծ է, ավելին են ուզում հասնեն։ Դե առաջ անգամ էր ոնց որ բեմում իրանց ելույթը, ընթացքում եթե կշարունակենք մեր գյուղապետի խոստմամբ կշարունակենք ավելի լավ միջոցառումներ, կաշխատենք միշտ լավը երևանք։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։